Ռիցիների խնդիրը միշտ եղել է ծառուկյան խմբակցության ուշադրության կենտրոնում։ Այսօր առավոտյան ԱԺՇ-ի դիմաց հավաքված նարիցիների հետ են հանդիպել ծառուկյան խմբակցության պատգամավորները։ Վահե Ենֆիաջյանը ու Շաքե Իսայանը լսել են նրանց ներկայացրած խնդիրները ու խոստացել, որ կհնչեցնեն ԱԺ կառավարության հարցու պատասխանի ժամանակ։ Հենց այսօր Նարիթ քիմիական գործարանի տասնյակ ներկայացուցիչներ ևս հավաքվել էին Բաղրամյանի մուտքի մոտ և խնդիրներ էին ձևակերպում։ Ներկայացնեմ հարցերը և խնդիրները ինչումն են կայանում։ Նախ Հայաստանի Հանրապետության կառավարության իդեմս վարչապետի փոխմբռման հուշագիր է ստորագրվել ԵՄ Ասիա Բիզնես Ֆինանսական Հոլդինգի միջև։ Հետաքրքրում են քաղաքացիները, թե այսօրվա դրությամբ հուշագիրը ստորագրելուց հետո ինչպիսի փոփոխություններ են արձանագրվել։ Եվ քանի որ լուծարային գործընթաց է գնում գործարանում և գույքը ըստ էության հանված է օտարման, մի քանի օրինակ այնուամենայնիվ այս կարճ ժամանակահատվածում կհասցնեմ ներկայացնել։ Նայրիթ քիմիական գործարանի պոլիկլինիկայի շենքը, որը որ իրենից ներկայացնում է 3 հարկանի շինություն 1500 քառակուսի մետր տարածքով, հարակից տարածքն էլ 2500 քառակուսի մետր է իրենից ներկայացնում, վաճառվում է 70 միլիոն դրամով, ընդամենը 1 բնակարանի գնով։ Քացախաթթվի արտադրամասը իր սարքերով և սարքավորումներով, որը որ ժամանակին գտվել է շուրջ 1 միլիարդ ԱՄՆ դոլարով, հաշվի առնելով նաև այն օբյեկտիվ մաշվածությունը, որ ընդունված ստանդարտներով հաշվի են առնում 1.2-1.5%-ային հարաբերակցությամբ, շուկայական գինը այսօրվա դրությամբ կազմում է 50-ից 60 միլիոն ԱՄՆ դոլար, այսօրվա դրությամբ վաճառքի է հանված 1.5 միլիոն դոլարով։ Խնդրում եմ պարզաբանում մտցրեք ստեղծված իրավիճակին։ Ձեր նշած ընկերության հետ բանակցություններ, չասենք բանակցություններ, քննարկումներ ընթացել են, այո, բազմաթիվ անգամներ, տեղի են ունեցել հանդիպումներ, և այլն, և այլն։